24 տարին կարծում եմ բավարար ժամանակ է, որ մի քիչ էլ շատ է իմ համար, որովհետև այն ամենահասարակ բանը ասեմ, այդ ոգևորելու բառերն էլ էին արդեն ավարտվել, իսկ ես մի բան եթե լավ չեմ անելու, դա չեմ անում, այն մարզչական շտաբը, որ հիմի կա, ինձնից շատ ավելի լավ կանեն, ու ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի իրենք հաջողեն։ Ֆուտզալը ընդհանրապես ես համարում եմ ինձ հոգեզավակ, ընտրել եմ մի ճանապարհ, որը շատ բարդ է եղել եւ ես ինքս եմ ընտրել ամենաբարդը, նայել եմ որտեղ ամենաթույլ վիճակը եւ ընտրել եմ այդ բարդը եւ փորձել եմ այդ բարդությունների միջով անցնել։ Օրինակ Չեխիայի խաղից հետո մի պահ կար, որ ես արդեն որ հաղթել էինք, գնացի հյուրանոց ու ինքս իմ մեջ հենց մտածում եմ արժեր էս ամեն ինչը 24 տարի ու խաղալով իրար հետ համարյա 30 տարի մի կյանք դնել ինչ որ տենց Եվրոպայի առաջություն մասնակցելու, խմբից դուրս գալու, հետո երբ որ տեսա այդ ժողովրդի այդ ուրախությունը այդ ամեն ինչը ու հասկացա, որ իհարկե արժեր այդ ամեն ինչը, ու սրանից հետո էլի նպաստելու ենք, որպեսզի մեր ժողովուրդը մշտապես ուրախանա, մեր երկրպագուները, մեր ազգը, որովհետև այդ ամեն ինչը իրանց համար են անում, ու էլի որտեղ կլինի բարդ գործ, պատրաստ եմ անել հանուն հայկական ֆուտբոլի եւ ֆուտզալի։ Այն ամեն ինչը, որ այս տարիների ընթացքում արել եմ ֆուտզալի համար, դա շարունակվելու է։ Ցանկանում ենք ավելի զարգացնել ֆուտզալ մարզաձևը, նոր առաջնություններ, երիտասարդական, պատանեկան առաջնություններ, ու այդ ամեն ինչը ղեկավարելու համար պետք է ավելի շատ ազատ ժամանակ, իսկ ելի եմ ասում հավաքականից ես չեմ հեռանում, հավաքականում լինելու եմ, բայց արդեն ուրիշ դերում, լինելու եմ ֆեդերացիայի նախագահի գլխավոր խորհրդական, զբաղվելու եմ ֆուտզալով եւ ֆուտբոլով, ծրագրերը շատ բազմազան են, կան նաեւ ծրագրեր, որ մի քիչ գաղտնիություն են պարունակում, որտեղ բանակցային փուլում են, դպրոցում վերջնական փուլում ենք, արդեն Քախշինին ենք դիմել եւ երևի մեկ ամսից արդեն կդիմենք շինարարության։